Երիտասարդների կոնգրեսը վերջին պահին համաձայնության է հանգել պետական պարտքի առաստաղի ժամկետը երկարաձգելու և կառավարությունը վերաբացելու շուրջ։ Սակայն կոնգրեսի համաձայնությունը ժամանակավոր է և դաշնային բյուջեն դարձյալ կսպարվի հունվարի 15-ին, իսկ պետական պարտքի առաստաղի ժամկետը կլրանա փետրվարի 7-ին։ Կոնգրեսի զույգ կուսակցությունների անդամները 5-7 օրը բանակցությունների նստեցին նախքան նոր ժամկետի լրանալը ավելի լայն համաձայնությունների հանգելու նպատակով։ Չնայած հարցախույզի արդյունքները ցույց են տվել, որ հանրությունը հանրապետականներին է մեղադրում կառավարության փակման համար, թեյախնջույք խմբի հանրապետականները հայտարարել են, թե կշարունակեն պայքարը պետական բյուջեի և առողջապահության մատչելի ապահովագրության ծրագրի դեմ։ Մինչ մոտենում են Նյու Յորք և Նյու Ջերզիի նահանգները հարվածած Սենդի փոթորիկի տարելիցը, գիտնականները հայտարարել են, թե մոտենում են ապագա փոթորիկների և վաղ ահազանգման համակարգի ստեղծմանը։ Ֆլորիդայի համալսարանի ճարտարագետները կառուցել են դրոնանման սարքեր, որոնք փոթորկի քամիների մեջ ներթափանցելով կարող են ճշգրիտ տեղեկություններ հաղորդել դրանց ուժգնության և ընթացքի մասին։ Գիտնականները պատրաստել են նաև սուզանավանման դրոններ, որոնք կարող են նավարկել փոթորկոտ ջրերում և ճշգրիտ տվյալներ հաղորդել փոթորկի մասին։ Հոլիվուդից ստացվող տեղեկությունների համաձայն եկող տարվա մարտ ամսին ամերիկյան կինոթատրոններում կցուցադրվի Նոյան Տապանի թեմային նվիրված նոր ֆիլմ։ Մասնավոր ցուցադրություններում ֆիլմը քննադատվել է կրոնական խմբերի կողմից, ուրիշներ էլ հայտարարել են, որ հատուկ տեսողական էֆեկտներով հարուստ ֆիլմը կինոռեժիսոր Դերեն Արոնովսկիի ղեկավարությամբ և Ռասել Քրաուի դերակատարությամբ հեռանում է հիմնական կրոնական թեմաներից, սակայն շատերի կարծիքով հաջողության դեպքում աստվածաշնչի թեմա այն նվիրված այս ֆիլմը կարող է մեծ եկամուտներ ապահովել հոլիվուդյան կինոարտադրությանը։